Փոթորկի ծառայ, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Ընդհանրապես մեզ դիմում են, թե ինչի մենք այս դժվարագույն օրերին չխոսեցինք։ Գիտեք, երբ որ հիվանդին ասում ես, որ քո բուժման ձևը սա է, և նա միայն դա հասկանում է, երբ որ այլևս ճար չունի և նարկոզի տակ պարկած է ապերացիոն սեղանին, դա անմտություն է այդ պահին բորբոքել կամ խոսել։ Դրա համար կամ առաջ ենք խոսում, կամ դրանից հետո։ Եվ այժմ սկսենք այն ամենը, ինչ տեղի է ունենում Հայաստանում, ոչ թե նա ինչը ձեզ համար տեսանելի է, այլ նա ինչը այլ կերպ եք դուք ընդունում։ Հարց առաջին. Ինչպես մենք գիտենք, Նիկոլ Փաշինյանը, երբ որ անգլո-ամերիկյան ընկերությունները Հայաստանում այդ նոր ոսկու հանքերը պետք է շահագործման հանձնեն և այդտեղից վերցնեն ոսկին, Նիկոլ Փաշինյանը կազմակերպեց, որպեսի բոյկոտեն այդ կազմակերպությունների դեմ։ Այսինքն, ինչպես հիշում ենք 13 թվականին, Պրինց Չարլզը, այսօրվա արդեն Անգլիայի թագավորը, եղել էր Հայաստանում և Հայաստանին ասել էր, որ ձեր միայն միակ փրկության ձևը նա է, որպեսի այդ հանքերի շահագործումը հանձնեք մեզ։ Նիկոլ Փաշինյանը կատարելով Պուտինի հրահանգները սկսեց այնտեղ ընդվզումներ կազմակերպել, բայց կարող էր այդ ամենը անել ավելի գրագետ ձևով, եթե նա իրոք Հայաստանի ղեկավար է, և այդ ընկերություններից պահանջեր այն տեխնոլոգիան, որը ստուգվեր միջազգային ընկերությունների կողմից, որով Հայաստանի ջուրը ոչ մի վնաս չէր կարող կրել։ Այսինքն, Նիկոլ Փաշինյանը կատարում է միայն իր տերերի հրահանգը, իր տերը հանդիսանում է Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Սերժ և միևնույն ժամանակ նրանց ընդհանուր տեր Պուտինի հրահանգները, և նույնիսկ աշխարհի տիրոջ դեմ իբր ինքը խեղկատակ է դուրս գալով այդպես, և ինչ որ չափով արտահայտեց անգլիացիների զայրույթը, թե հայերը ընդհանրապես հասկանում են աշխարհը, ընդհանրապես հասկանում են, ով ով է, թե ինչ է կատարվում աշխարհում։ Եթե մենք վերցնում ենք այս հանքավայրը, և մենք վերցնում ենք բոլոր Հայաստանի հանքավայրերը, ապա Դոդի Գագոյին վաղուց պետք է գնդակահարվեր, քանի որ լորվա մարզում և այլ նրա հանքերը ամբողջությամբ աղտոտել, ոչնչացրել են բնությունը և մաքուր ջուրը Հայաստանում։ Ինչի հենց միայն, և որ մեզ և ամբողջ աշխարհի համար արդեն տեր դարձած 3000 տարի հենց այդ ազգն է ցանկանում ինչ-որ բան կատարել, այդ ժամանակ այս խեղկատակը ելույթ է ունենում։ Դրա համար հենց այս ժամանակ պետք էր սրա պոչը կտրվեր։ Հասկացեք, սա հարց համար առաջինն է, դեմ գնալ աշխարհի տիրոջը հանուն այն մի լկտի ծառայի, որը նույնպես նրան ծառան է։ Սա ծառայի ծառա է, և այս ոչխարը ունի միակ փրկություն իրեն գլխից խփի։
Այժմ ավելի մանրամասը, որպեսզի հասկանաք, թե Հայաստանում իրականում ինչ է կատարվում. Հարց երկրորդ. Եթե մենք դիտում ենք Հայաստանի ոստիկաններին, քաշքշոցներ, մեքենաներ նստեցնել, տանել իրենց մոտ, պատի նման, անարիք պատի նման պաշտպանել իրենց տերերին, նույնիսկ աշխարում մենք տեսանք կորոնավիրուսի ժամանակ, որ որոշ երկրների ոստիկաններ զենքերը ցած դրեցին և միացան ժողովրդին, բայց Հայաստանում այդպիսի բան չի կատարվել. Ինչն է պատճառը, մենք այդքան վատ ազգ ենք, թե ինչ-որ այլ պատճառ կա. 21 թվականի դեկտեմբերից մինչև մարտ ամիսը Հայաստան, Բելարուսիա, Ռուսաստան մեր մեկ խմբի անդամներից մեկնեցին այդ հարցը պարզելու համար, թե իրականում ինչ է կատարվում։ Եվ վերցնելով նմուշները ուղարկվեց մեր հանսի, հանսը գերմանական մեկ գիտնականի տվեց ստուգելու այդ նյութերը, և որից հետո պարզ դարձավ Հայաստանի իրական պատկերը, թե Հայաստանը իրենից ինչ է ներկայացնում։ Այժմ բացադրեմ, որպեսզի պարզ լինի և հասկանաք ընդհանրապես, թե այս օրերին և ընդհանրապես Լևոնից հետո մինչ օրս ինչ կատարվում է Հայաստանում, հատկապես Ռոբերտ Սերժ Նիկոլի ժամանակ, և ինչու են այս տականքները այդքան հլուղ նազան ծառայում իրենց տերերին, և որ թուրքը պետք է իրենց տուն էլ մտնի, կհասկանաք այս ամենը։ Ձեզ եմ ներկայացնում Ռուսաստանի երկու քաղաքացիներ, որոնք գաղտնի քաղաքացիներ են, Բորիս Վիկտորովիչ Մալինովը և Անատոլի Բարիսովիչ Միխայլչենկոն։ Ովքեր են այս անձնավորությունները? Այս անձնավորությունները այն գիտնականներն են, որոնք ստեղծեցին այն հաբերը, որոնց շնորհիվ մենք ունենք զոմբիացած ոստիկաններ։ Հաբ, որը իր մեջ պարունակում է մանգանի և նատրիումի երկօքսիդի, իսկ հիմնական վտանգավոր բաղադրությունը ֆոսֆոր, զառիկ, բիոցիդ, այդ հաբերի անվանումներն են BA27, BA38, BA39S։ Ինչ է սա նշանակում։ Եվ ինչպես մոտ մեկ տարի առաջվա ֆիլմերից մեկում նշեցի, որ Ամերիկայում, երբ որ այս ոչխարը ելույթ էր ունենում, աննան գաղտնի սեղանի տակով, որտեղ և երևում է ֆիլմում և լուսանկարներում, սրան տալիս է հապ, որից հետո սա սրա տրամադրությունը և ինքը ընդհանրապես փոփոխվում է։ Ինչպես գիտենք, սրան 93 թվականից բազմաթիվ անգամ ծեծերի էին ենթարկել, իրեն ընտանիքը վարկաբեկել, նույնիսկ իրեն նստեցրել, և այդ ժամանակներում նրան նույնպես տրվել է այդ հաբերը, ինչպես ոստիկաններին։ Դա ինչ է նշանակում? Այդ հաբերի ավելի ժողովրդական լեզով ասած բաղադրությունները բացատրեմ։ Ինչ է նշանակում? Գերմանացի գիտնականը նշում է, որ մոտ 4-5 ամիս և նույնիսկ 6 ամիս տարբեր կենդանիների վրա, որոնց վրա թույլատրելի է կատարել փորձերը, փորձեր կատարելուց հետո պարզել է, որ այդ դեղերը բարձրացնում են նրանց մարտունակությունը և գցում հասկացողության չափը, այսինքն նրանք կախման մեջ են գտնվում այդ դեղերից, և նրանց հիմնական նպատակն է և այս ոչխարի և այս ոստիկան կոչվածների, որպեսզի ժամանակին ընդունեն այդ դեղը։ Այդ դեղը ընդունելով
նրանք դառնում են ագրեսիվ եւ ձեռք բերում ուժի տեսակետից որոշ չափով ավելի մեծ ուժ, քան իրենց ուժն է, եւ կատարելով տերերի հրահանգը նրանց համար ցանկալի է ստանալ իրենց գումարը եւ միևնույն ժամանակ ստանալ ժամանակին երկրորդ հաբը։ Այդ հաբերը սրաս տրվում է ոչ թե տուփերով, ոչ թե տրվում է ամեն մեկը որ ժամին որքան խմի, այլ գործողություններ կատարելուց առաջ և ընդհանրապես ամեն օր ինչ որ մի պահի նրանց տրվում է այդ դեղամիջոցները։ Եթե նրանք այս դեղամիջոցները չեն ընդունում, դառնում են ոչխար սովորական մարդ, իսկ դեղամիջոցները ընդունելուց հետո դառնում են ագրեսիվ, անհասկացող և միևնույն ժամանակ կարող են նույնիսկ իրենց ծնողներին, իրենց երեխաներին կանանց մորթել, սպանել, եթե տերերը հրահանգ են տվել։ Ոստիկանները և այլ ծառայություններ ընդունում են BA-27-ը և BA-38-ը ընդունում են հարձակվելու ժամանակ, երբ որ պետք է պաշտպանեն նման տականքների, իսկ BA-27-ը ընդունում են ընդհանրապես, նույնիսկ նրանց մի մասին ղեկավար անձնավորություններին տանում են Ռուսաստան, և այժմ բացատրեմ նաև այնտեղ ինչ է կատարում, իսկ այս ոչխարը ընդունում է BA-39S-ը, այսինքն ինքը մոռացության է տալիս ամեն ինչ և միայն կարողանում է կատարել տերերի հրանգը։ Ըստ գերմանացի գիտնականի, սա մի սարսափելի զենք է, ավելի սարսափելի զենք է, քան օրինակի համար ֆոսֆորային և ատոմային ռումբերը։ Սրանով նրանք ոչնչացրել են այս տականքներին, դրա համար չիմանալով նույնիսկ այս դեղի մասին, ես միշտ նշել եմ, որ սրանք տականքներ են և սրանց վերացումն է Հայաստանի փրկությունը։ Իսկ եթե սրանք մնում են, ապա սրանք պետք է կատարեն իրենց տերերի հրահանգը, որպեսզի ստանան այդ գումարը և այդ դեղամիջոցները, որպեսզի իրենք լինեն հանգիստ։ Եվ այժմ դիմում եմ սրանց կանանց, սրանց ծնողներին, եթե ունեն ծնողներ, որպեսզի ձեր լակոտներին կապեք ձեր տներում և չթողնեք աշխատանքի գնան։ Եվ հայ ազգին դիմելով, սա ինչ է նշանակում, ասեմ, որպեսի պարզ լինի, մենք ունենք դրսում 2-3 թշնամի, ազերին, ռուսը, թուրքը, և ունենք ներսում նաև թշնամիներ հանձինս այս տականքը և իրեն տերերը, և միևնույն ժամանակ ունենք այս ոչխարներին։ Եթե այս ոչխարները գազազած ոմակի նման դառնում են արդեն գայլեր կամ բորենիներ և պաշտպանում են նրանց, ապա նրանց հասնելու համար մեր միակ ձևն է, որպեսզի այս պատնեշը վերացնենք։ Եվ քանի որ սրանք չունեն արդեն հասկացողություն, ավելի պարզ բացատրեմ, որպեսի հասկանալ է լինի, օրինակի համար արկահոլիկը լուրջ ժամանակ հասկանում է, բայց խորը արկահոլիկը նա միայն տրամադրված է, որպեսի իր բաժինը խմի, բայց ավելի սարսափելի է նարկոմանը։ Իսկ նարկոմանը և արկահոլիկը, եթե սրանց հետ համեմատենք, ապա նրանք 40%-անոց հիվանդ են սրանց հետ համեմատած, ըստ գերմանացի գիտնականի եմ ես ասում։ Եվ որ Հանսը ուղարկեց և իր ձայնագրությունը լեզվային և նյութը հայերեն թարգմանված, սա ամենասարսափելին է, որը կարող է հայ ազգի հետ տեղի ունենալ։ Եվ այս նյութերը պատրաստվել են Ռուսաստանում Պուտինի ժամանակ։ Բացի դա, Պուտինը Գերմանիայից գալով այս լկտի լրտեսը ինչ կատարեց։
Ելցինը, ինչպես մենք գիտենք, վերջին իր տարիներում իբր արգահոլներ պատճառը կամ սրտային հիվանդություններ եւ այլն, բայց հիմնականը ինչ կատարվեց. Սա մուտք ունենալով Ելցինի մոտ, Ելցինի սեղանի տակ դնելով փոքրիկ դրոսել, որի մեջ մագնիսը կատարում է 3000 տատանում 1 րոպեում, միացվում և անջատվում է ամեն մի 4 րոպեն 1 անգամ և ուղեղը հոգնեցնում և մահացնում է ուղեղը։ Դրա համար Ելցինը արդեն հուսահատ, ինչպես գիտենք մենք, ցանկացած հիվանդ հուսահատվում է և հույսը դնում է այլ մարդկանց վրա, կամ ոչ ավելի ադեկվատ է լինում, թեկուզ գրիպով հիվանդ մարդը ավելի թույլ է, ավելի վատ է զգում, և նույնը, եթե մենք վերցնենք այդ աստիճանի արդեն երկրի ղեկավար ուղեղի նրա ոչնչացումը, կատարես դա և ինքը նստելով այժմ ոչնչացնում է Ռուսաստանը։ Եվ սա նույնպես պատահական չէր, այս սարքը, այսպիսի սարք, որը նա իր հետ բերել էր, և նրա նպատակն էր բարձանալ այնքան, և Չեչնիայի պատերազմն էլ դա նույնպես պատահական չէր, անգլոսաքսերի դրդասն էր, որպեսզի սրան մոտեցնեն սրան, և սրան ոչնչացվի։ Դեպետ սա էլ էր նրանց լրտեսը, սա ինքն էր ցանկանում Կարբաչովից հետո մնար, բայց արդեն ունեին նորը, որը ավելի լկտի և մի կոմից իբր ժողովրդին լավություն անելով այդ բեսպրեձելը և այլն, բայց բեսպրեձելը, ժողովրդական բեսպրեձելը անցավ կառավարական բեսպրեձելի ձեռքը, և նշել եմ, թե տրիլիոնից ավել որքան գումար ունի այս ոչխարը։ Ահա թե ինչպես են այս ամենը կատարում և ինչն է այս տականքի նպատակը, կխոսենք նաև այդ մասին։ Հարցերորդ, ինչու է Նիկոլը Հայաստանի Հանրապետության տարածքներ վաճառում, ինչպես նաև Արցախը։ Բոլորին էլ պարզ է, և ֆիլմերն էլ ոչ իմ կողմից, ես ֆիլմեր չեմ տեղադրում իրենց կատարածները և այլն, բոլորին էլ պարզ է, որ Նիկոլը մի հանդիպման ժամանակ Ալիևի հետ առանձնացել և Ալիևը առաջարկել էր գումարները, որը նա ստացել, բաժանել է իր նախահոր Լևոն և մնացածի հետ։ Մինչ այդ, այստեղ նշեմ նաև մեկ բան, ֆիլմը շատ կարճ եմ ասում, որպեսզի ավելի շատ կարող եք կրկրնօրինակել կամ վերցնել այս ամենը ձեզ համար ֆիլմ պատրաստել, բայց ամբողջ հայերը պետք է դիտեն հատկապես այն մասը, այն հաբերը, որոնք ընդունում են ոստիկանները։ Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընդհանրապես դուրս են գալիս միտինգների և Հայաստանի պաշտպանության այն ժամանակ, և որ Լևոնին է հարկավոր, և նրա Դավիթ Լակոտի այդ ամբողջ աշխատակազմն է, ինչպես նաև Նիկոլի ժամանակ Սերժի ամբողջ անձնակազմը, սկսած բուհերից վերջացած մանկապարտեզներով և լվիկ և այլն այդ խանութներով դուրս եկան, իբր հեղափոխությունը կատարում։ Եվ Նիկոլը վերցնելով այդ գումարները դրանք ոչ թե արձերն է տրվել, արձերն, երբ որ Նիկոլը պահանջում էր, սկզբում տրվում էր, ինչպես նաև Ղազախստան փախած Նիկոլականը այդ ամենը բացահայտեց, սրա Լակոտները Արզումանյան, այժմ արտաքին գործերի նախարարը ինչ է այդ Լակոտը, այդ լպստրուկը, և մի քանի միլիոն անընդհատ բերել են Վրաստանից դեպի Հայաստան Նիկոլին, բայց արդեն միլիարդները Վրաստանից Հայաստան չէին կարող բերել, և նույնիսկ վրացի կարող էին հոպ-ստոպ անել, դա
Փոխանցվել է սրա կանադական և ամերիկյան հաշվի համարների վրա, հիմնականում կանադականի վրա միլիարդները, որը Աննան և ինքը դրանք մսխել են։ Եվ քանի որ Ալիևը և Պուտինը ունեն այդ գվիտանցյաները, որով սա վաճառել է Արցախը, ապա սա այլևս ճար չունի։ Եվ այս տականքը ցանկանա թե չցանկանա, նա պետք է վաճառի այդ ամենը բռնելով տարբեր պատճառներ։ Դրա համար ազգը պետք է ավելի ուշադիր լինի և օր առաջ, ինչպես նշել եմ, ոչնչացնի սրան։ Եվ ինչպես օր առաջ նույնպես ասել եմ, սկզբում գոնե մի 5-10 սրանցից ոչնչացրեք։ Սրանք արդեն ինչպես նարկոման, ինչպես հոմոսեքսուալիստ այդ ԼԳԲՏԿ ասում, ինչ եք ասում, դրանք արդեն փչացած անձնավորություններ են։ Եվ այդ հաբի չափը մոտարապես այսպիսին է։ Հայաստանից իմիջալյոց երկու հաբ է, երկու լավ ոստիկան դա չեն ընդունել, տվել են, երկուական BA-27-ը և BA-38-ը, իսկ Հայաստանում դա այլ անուններ ունեն, իսկ հիմնականում այդ երկու գիտնականների ստեղծածը, որոնք մի քանի միլիոն դոլար են ստացել Պուտինից և անհետացել, որը Ռուսաստանի մեր մտերիմները, ինչպես նաև հիմնականը Բելարուսիայից ուղարկվեց մեր Օլեգը, որը նույնպես հայրենասեր ազնավորություն է, Օլեգ Բուլբաշը, և այս ամենը գերմանացի գիտնականը կատարելով, և հանսը ասաց, որ սրանց ընդհանրապես, եթե մեկ անգամ չընդունեն վախի տակ փախչեն մի քանիսը, ապա ամբողջ ոստիկանությունը մեկ-երկու օրվա մեջ կոչնչանա և կարող է ձեռքները արդեն հասնել այս ոչխարներին սրանց։ Իսկ հակառակ դեպքում այն, ինչ կատարվում է Հայաստանում, դա խաբեություն է, սրանք պետք է կատարեն իրենց։ Եվ ինչ է հարց երրորդը, ինչ է տարածքներ վաճառում։ Հասկանալ է, որ նրան արդեն գցել են թակարդը, եթե Ալիևը և Պուտինը ցույց են տալիս այն փաստաթուղթը, որ սա ստացել է գվիտանցիաները այդ գումարները, ապա սրան Հայաստանում կկախեն։ Որպեսզի դա չկատարվի, հարց երրորդը ամենակարևորն է, սա և իր տերերը, այստեղ իրենց գլխավոր տերը Ելցինը չկա, այս խայտարակ խաղը, որի ժամանակ նույնիսկ հայհոյում էիք ինձ, երբ որ ասում էի, սա խաղ է, գողացեք Նիկոլի հեռախոսը կամ ազգայիններդ, միացեք սրան ռադարեք ազգայիններդ նստեք, որը նույնպես հնարավոր չէր և կիմացվեր կեղծիքը և անմիջապես այդ ամենը կկանգնեցվեր, կամ սրանց վերջին խաղերը, կամ սրա տակ կանգ զրույցները, ինչ են սրանք ցանկանում կատարել, և ազգը իբր այդտեղ կլռի։ Կբացատրեմ այս քարտեզի վրա, որպեսզի հասկանալի լինի ձեզ։ Ըստ վերջին Նիկոլ և Պուտին հանդիպման և Ալիևի պայմանավորվածության, այստեղ կատարվելու է այսպիսի բան։ Ազերիները կտրում են այսպես և այս մասը վերցնում իրենց, բայց Հայաստանին են տալիս Լաչինի միջանցքը և մի քանի տարածություններ, և իբր Արցախին միացնում են Հայաստանին, Հայաստանը դառնում է այսպիսին, ահա սա, իսկ ազերիները
ունենում են այսպիսի ճանապարհ դեպի Թուրքիա եւ միևնույն ժամանակ հռոսներ։ Եվ Նիկոլը, եթե թողեցիք Նիկոլը գնա, սա ամենակարևորն է, Նիկոլին չպետք է թողնվի գնա այդ հանդիպմանը, եւ Նիկոլը դա անմիջապես կկատարի։ Եվ դրա համար գումարներ են ստացել եւ պարտականություններ են վերցել ԿԳԲ-ի այս բոլոր գործակալները սրանից։ Դրա համար Ալևի այսօրվա կատարածը եւ Նիկոլը իբր դիմել է ՄԱԿ-ին, բայց Նիկոլը հիմնականում դիմել է ՀԱՊԿ-ին, եւ ՄԱԿ-ում դրա համար նաեւ նշեցի, որ դիմել է ՀԱՊԿ-ին, թող ՀԱՊԿ-ը այդ հարցով համոզված են, որ ՀԱՊԿ-ը այդ հարցով կկատարի իր որոշումները, բացի մի քանի երկրներից, որոնք Ադրբեջանին կլիզմա արեցին։ Այստեղ ինչն է հարցը, Նիկոլան ընդդատ շփոթեցնում է եւ իբր կատարում է նա ինչը ազգանվեր քայլը, եւ դրա համար վերջում նաեւ իր ճառում նշում է, որ կահայոյեք ինձ միգուցե կախեք, բայց նաեւ շնորհակալ կլինեք, որովհետեւ իբր Արցախը տվեց, այստեղ մի փոքր մաս 15 կիլոմետր դեպի հյուսիս եւ ամբողջությամբ կտրում է սա։ Սա հենց Պուտինի Էրդողանի ծրագիրն է, Էրդողանը վերցրել է այստեղ արդեն Բաթումի մարզը լրիվ իրենց ձեռքին է թուրքերի, եւ այստեղ Պուտինը, երբ որ հարձակվում է արդեն վերևից Վրաստանի վրա, Հայաստանը փախչելու տեղ չունի, այստեղ նրանք են, եւ Հայաստան-Վրաստան այստեղ ոչնչանում է։ Սա է նրանց ծրագիրը, որպեսզի այս ամենը կատարվի, եւ Նիկոլը գնալու է, եւ արդեն ստորագրել է, միայն դրա վզից պետք է բռնել, հեռացնել, որպեսզի այդ ստորագրությունը չքացվի։ Չմոռանամ նաեւ նշել այստեղ ձեզ համար շատ ցանկալի, ձեր ասած արևմուտքը, Ամերիկան եւ Անգլիան, ԱՄՆ եւ Անգլիան, նրանք ոչինչ չեն կարող անել, ոչ թե ոչինչ չեն կարող անել, այդպես հասկացեք, այլ իբր քաղաքավարությունից դրդված ձեր երկիրը այդպես է ցանկացել, դուք ընտրել եք այս տականքին, ձեր տականքը տարավ դրան, դուք էլ կրեք դրա պատասխանատվությունը, որը իրականությանը ամենամոտն է։ Եվ ՄԱԿ-ում նույնպես նրանք շատ կորեկ խոսեցին այդ ամենի մասին, թեպետ Ամերիկայի Միացյալ Նահանգները կանգնեցրեց այս հայտարարությունը, եւ Նիկոլին Հայաստանի ԱՄՆ դեսպանատնից ասացին. Նիկոլը կարող է դա չհերքել, քանի որ դա իրականությունն է, եւ Նիկոլը ինքն էլ կասի, որ լեզուդ ատամներիցդ դուրս չհանես, բառացի այսպես է ասվում, դուրս չհանես եւ ոչ մի Զանգեզուր դու չես կարող տալ, մտածիր քո մաս, այդքանն ասվել եւ անջատվել է Նիկոլ։ Նիկոլը հասկացել է, բայց Նիկոլին տալով երկրորդ դեղը, Նիկոլը Վլադիմիր Վլադիմիրովիչին ասել է, որ ինչպես անենք, ասել է դիմիր ՀԱՊԿ-ին, միևնույն ժամանակ իբր դիմում ես նաեւ ՄԱԿ-ին, այն ամբողջ խաղը ինչը տեղի ունեցել։ Եվ այստեղ աշխորս տականքները իրենց փրկելու համար, քանի որ Հայաստանը արդեն կործանվում է ըստ Պուտինի, եւ նրանք կփրկվեն միլիարդներով, իսկ ըստ անգլոսաքսերի Հայաստանը մնում է, եւ ինչ է կատարվելու սրանց հետ, սրանք արդեն լավ գիտեն, որ ընտանյոք ցեղով հանդերձ գնդակահարվելու են։ Դրա համար սրանց լավագույն տարբերակն է, որպեսզի լինի այս տարբերակը։
Այժմ խոսենք նաև Հայաստանի ազգային ուժերի մասին և անցնենք չորրորդ հարցին, որը նույնպես ամենակարևոր հարցերից։ Ինչպես գիտենք, ժողովուրդը դուրս եկավ դոկ կոչված այս անձնավորության Վարդան Ղուկասյանի ցուցումով։ Այսինքն Վարդան Ղուկասյանը կարողանում է ժողովրդին հանել և ժողովուրդը նրան ընդունում է բարոյական և մաքուր մարդ, և ինքը հենց այդպիսին էլ է թեպետ լեզուն շատ հայոյանքներ է սիրում, ցանկացած մարդ էլ սիրում է հայոյանքներ, հայոյանքի փոխարեն չես կարող ասել սիրելիս քեզ ծաղիկ եմ տալիս, եթե նա այդպիսին է, Նիկոլը կամ որևէ մեկը։ Իսկ անհասկանալեր սրանք ինչի լրեցին, անհասկանալի սրանք ինչ են ցանկանում, և այստեղ նույնպես անհասկանալի, որ Հայաստանի ղեկավար են ցանկանում դնել Վարուժան Ավետիսյանին, և որ Վարուժան Ավետիսյանը նույնպես Եվրոպայի և այլ երկրների կողմից նշված է, որ ռազմական ապստամբություն է կատարել, նա չի ընդունվի, այսինքն սրանց մեջ չկա մեկ ուրիշը, որին դնեն Հայաստանի ղեկավար, և սրանց միակ փափակն է, որպիսի Հայաստանի ղեկավար նստեն, սա ինչ-որ չափով այս օրերին ընդհանրապես սրանց արած ինձ դուր չեկավ, դրա համար հարցին պատասխանում եմ այնպես, որ հարց ունի միայն մեկ պատասխան, և միակ ուժը, որը կարողացավ ազգին ոտքի հանել, դա այս անձնավորությունն էր, և դրանից հետո թե ինչ կկատարվի Հայաստանում, ինձ թվում է անհապաղ պետք է այս անձնավորությանը լսել և գնալ հրապարակ և ոչնչացնել այդ ամենը, որպեսզի Նիկոլը չհասցնի այդ ամենը կատարել։ Եվ չորրորդ հարցը, ինչպես բացատրեցի, ըստ Պուտինի և Էրդողանի, ինչ են ցանկանում անել, 10-11 կիլոմետր դեպի հյուսիս, և այսպես կտրում են, Նիկոլը նվեր է տալիս գումարի փոխարեն, Արցախը տալիս են Լաչին, նաև մի փոքրիկ կտոր հայերին, Հայաստանը դառնում է այսպես, իսկ այս մասը մնում է Ադրբեջանին, որպեսզի Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա ունենան իրենց մուտքը, քանի որ Վրաստանը կարող է այստեղ բուն բարձրացնել և հրաժարվել բոլորից, բայց այստեղ նաև Վրաստանի համար ամենացանկալին է, որպիսի Զանգեզուրը նույնպես մնա, ինչպես նաև, որը ցանկալի է նաև Իրանի համար, ինչի համար եմ դա ասում, եթե այստեղ Իրանին արդեն կտրում են Եվրոպա մուտ գործելու այս ճանապարից, միևնույն ժամանակ Վրաստանը ունենում է արդեն միայն ծովային ճանապարհ, վերևից Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա, այլևս ճար չունի Վրաստանը, դրա համար և Վրաստանի, և Հայաստանի, և Իրանի համար Զանգեզուրը դա կյանքի և մահու խնդիր է, որի համար պետք է պայքարեն, բայց անգլոսաքսերը նաև ինչ են պատրաստել, նրանք անթատ անալիզ են ենթարկում իրենց 100 տարվա, 50 տարվա, 1 տարվա և այսօրվա բոլոր իրենց որոշումները, և այստեղ հնարավոր է նաև ինչ կատարեն անգլոսաքսերը։ Ամենահավանական տարբերակը անգլոսաքսերի կատարելու համար նաև որպիսի Ուկրաինան այսպես մեծանա Ռուսաստանի հաշվին, միևնույն ժամանակ Վրաստանը վերցնում է մինչև Սոչի իրեն, սա անգլոսաքսերի նաև մեկ ծրագիրն է, և դրա համար Նիկոլ այդ թպրտոցները Պուտին նրանք երբեք թույլ չեն տա, և Անգլիայի և
Ամերիկայի ներկայացուցիչները մակում խոսելից նրանց ասացները, եթե ավելի պարզ հասկացվի, բոլորդ էլ վերենգեք ձեր տեղը և այդ հարցը չեք կարող դուք այդպես լուծել։ Եվ դրա համար Ուկրաինային ուժեղացնում են, որպեսզի Ռուսաստանը ընդհանրապես կտրվի հարավից։ Դրա համար Պուտինը լինելով նրանց շպիոնը, ավիրելով Ռուսաստանը, ցանկանում է, եթե մնա, նույնիսկ այսպիսի քայլ կատարի։ Բայց նշեմ, այս ճանապարհը Ուկրաինայի կարող է հատվել նաև Ղազախստանի հետ և այսպես վերանալ։ Եվ Կովկասյան այս հանրապետությունները մտնեն Վրաստան կամ առանձին մի պետություն էլ դառնան, սրանք միացյալ Կովկասյան հանրապետություններ այստեղ, այդ Չեչնիա, Օսեթիա, Մոսեթիա, Դաղստան։ Ինչ են ցանկանում նաև կատարել Թուրքիայի հետ, այս մասը տալ հույներին, որպեսի Բոսֆոր դարդանելի նկատմամբ Թուրքիան չունենա առավելություն, ինչպես նաև Կիպրոսից վռնդել թուրքերին։ Միևնույն ժամանակ ոչ միայն այսքանն են ցանկանում տալ, ըստ իրենց քարտեզների ցանկանում են այսպես անել, այս մասն էլ տալ հույներին, իսկ այս մասը, որտեղ մենք ենք Հայաստանով, այսպես են ցանկանում տալ հայերին, թողնելով այստեղ նաև հայերին Կիլիկյան Հայաստանը, բայց որպեսի Վրաստանի հետ սահման չունենա, փոքր հատվածով այստեղ տալիս են նաև հայերին, որպեսի և այս կողմից կարողանան, և Հայաստանի այն գծած քարտեզը, որը կա, Հայաստանի քարտեզը փոխարինվում է այսպիսի քարտեզը։ Թուրքերին հարավային մուսուլմանական երկրներից կտրում են, միևնույն ժամանակ թուրքերին կտրում են, միայն թողնում են ծովային ճանապարհ։ Սա անգլոսաքսերի տարբերակներից մեկն է, որը մեզ համար ավելի լուրջ և ավելի օգտակար է, քան մյուսները, և թեպետ այստեղ ղարս սարեղամիշ մնում է նրանց, միայն այսքան ձգված տարածություն են մեզ տալիս մինչև Կիլիկիա, իսկ թուրքերին թողնում են միայն սև ծով, և եթե պետք է դուրս գան աշխարհ, կամ պետք է դուրս գան հույների միջոցով, այս ճանապարհով կամ հայերի։ Սա է այն մեկ տարբերակներից մեկը, որը ցանկանում են կատարել անգլոսաքսերը։ Եվ այստեղ Նիկոլ Թպրտա թե չէ, նշանակություն չունի, բայց նորից կրկնություն չլինի ձեզ ասելը, դուք այսօրվա Հայաստանի հայերը այդպիսի վիճակով նրանց ընդհանրապես պետք էլ չեք։ Եվ այստեղ, քանի որ նշեցի սա, պետք է անհապաղ այս ոչխարը, որպիսի չլինի Հայաստանի մեղրին և այլն կտրելը, իբր Արցախը տվեց, սրան ինչ որտեղ հերոսացնեն, ինչ որտեղ և դա ձգձգվին, այդպիսի բան չլնի, հետագայում թուրքերը ոչնչացնեն ազերիների հետ, հայերին հետագայում բերեն, այլ հայեր կամ քրդեր, դրա համար ոտքի կանգնեք, գոնե մի 10-20 այս տականքներից պետք է վերացնեք, որպիսի կատարվի Հայաստանում իշխանափոխություն, որը 30 տարի զավթել են, և քնած ուժերին
արթնացնող եւ միակ եւ իրականում բարի մարդ լինելով այս անձնավորությունը այս օրերին փրկեց Հայաստանը։ Իսկ Բևեռի միայն խոսակցությունները եւ նույնիսկ իրար այդ համաձայնության չգալը դա թողնում եմ իրենց։ Միայն Բևեռը ունի մեկ հզոր զենք, Բևեռի զենքը նա է, որ Հայաստանի անձնագիրը Վիլսոնյան, այլ ձևով Բևեռը չի կարողանում ներս խուժել հայկական քաղաքականություն, որը կարողանում է բոլոր կողմերով կատարել այս անձնավորությունը։ Այսքանը եւ խելքներդ գլուխները թավաքեք, հատկապես ոստիկանների ծնողներ կանայք, հասկացեք, որ նրանք զոմբիներ են, վաղը պետք է ձեր զոմբիացրած ընտանիքների պատճառով, լակոտների պատճառով, նաև թուրքը ներխուժի ձեր տուն, որը կատարում է այս կիսախելագար աննորմալը ընդունելով աշխարհի ամենասարսափելի դեղերից մեկը, որի ազդեցության տակ ինքն էլ չի հիշում, սա ասել է, թե չի ասել, կամ որ պահին ինչ է ասում, մավան տեղը ծիծաղում է, հարսանիքին լացելին։ Ահա այս ոչխարը, որին Լևոնենք պատրաստել էին այսօրվա համար, փայլուն կատարում են նրանց եւ Պուտինի հրահանգները։ Եվ այստեղ մի բան բաց թողեցի, նաեւ նշեմ, դա Պուտինի համար կյանքի եւ մահու ճանապարհ է, մտածելով, որ անգլոսաքսերը կարող է իրեն թողնեն այս ճանապարհով, որպեսզի Ռուսաստանը դուրս գա, որպեսզի ռուս ազգի մոտ նաև արդարանա, որ չկարողացա Ուկրաինան, բայց գոնե Ռուսաստանը ցամաքային ճանապարհ ունի նաև այսպես, քանի որ լավ հասկանում է, որ նաև Բոսֆոր դարդանելը հնարավոր է անգլոսաքսերը տան ույներին։ Ահա այն ամբողջ խաղը, ինչի համար կատարվում է Հայաստանի գլխին, եւ այսօր մեր շահերը Իրան եւ Վրաստանի հետ է համապատասխանում։ Վրացիներին պետք է նույնպես բացատրի այս ամենը, որպեսզի լավ հասկանա։ Այսքանը նորից եմ կրկնում, ժամանակ չունենք։